Հայտնի են ազգային ժողովի 3 փոխնախագահի թեկնածուների անունները։ Երկուսը իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից, մեկը ընդդիմադիր Հայաստան Դաշինքից։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում առաջադրում է Ռուբեն Ռուբինյանի թեկնածությունը։ Նախագահի տեղակալի 3-րդ պաշտոնում թեկնածու առաջադրելու համար ձայնը տրվում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջերանին կրկին։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում առաջադրում է Հակոբ Արշակյանի թեկնածությունը։ Հայաստան խմբակցության անունից ազգային ժողովի նախագահի տեղակալի թեկնածու ենք առաջադրում Իշխան Վաչիկի Սաղաթելյանին։ Շնորհակալություն, այլ առաջադրումներ կան։ Շնորհակալություն չկան։ Այնուհետև ելույթով հանդես եկավ ազգային ժողովի նախագահի տեղակալի թեկնածու Ռուբեն Ռուբինյանը։ Վերջինս ընդդիմադիր գործընկերներին առաջարկեց թշնամություն սերմանելու փոխարեն հնարավորինս հանդուրժող մթնոլորտում ծավալել ծրագրային քննարկումներ երկրի ապագայի մասին։ Դուք, հարգելի ընդդիմադիր գործընկերներ, իմ քաղաքական հակառակորդներն եք, որոնք սակայն խորհրդարանում հայտնվել են մեր քաղաքացիների մի մասի տրված վստահության քվեի բերումով։ Եվ ես պարտավոր եմ հարգել այդ քվեն և հաշվի նստել դրա հետ, ինչպես և դուք եք պարտավոր հարգել մեծամասնության քվեն և հաշվի նստել դրա հետ։ Ելույթից հետո, ըստ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի, պատգամավորները հարցեր ուղղեցին Ռուբինյանին։ Ձեր կենսագրականի մեջ գրված է, որ դուք, շատ ուղիղ հասկանանք դուքի վերջո ինչ եք արել Թուրքիայում, հետազոտություն եք իրականացրել Թուրքիայի Հանրապետությունում գործող, Սաբանջը համալսարանին կից գործող Ստամբուլի քաղաքականության կենտրոնում 17-18 թվականներին։ Խնդրում եմ շատ ուղիղ, ի՞նչ հետազոտության մասին է ի վերջո խոսքը։ Կա Հրանտ Ինքի անվան հիմնադրամ, որը հիշում եք, ուսում գիտեք Հրանտ Ինքը ով էր։ Այդ հիմնադրամը ի դեպ ղեկավարում է նրա դուստրը։ Եվ այդ հիմնադրամի ծրագրի շրջանակներում ես իրականացրել եմ այո հետազոտություն ձեր նշած քաղաքական հետազոտությունների կենտրոնում, թեման Թուրքիայի հասարակական կազմակերպությունների դերներ Թուրքիայի ժողովրդավարացման գործընթացում, զուգահեռ նաև հենց նույն Հրանտ Ինքի հիմնադրամում թուրքերի դասեր էի վերցնում, որովհետև Երևանում սովորած ժամանակ միջազգային հարաբերությունների ֆակուլտետում ես թուրքերեն էի սովորել և փորձում էի կատարելագործել իմ թուրքերենի իմացությունը։ Հուսով եմ չեք կարծում, որ արևելագիտական ավարտած բոլոր երիտասարդները թուրքական ագենտներ են կամ բոլոր արևելագետները։ Հարց ու պատասխաններից հետո ազգային ժողովի նախագահը հայտարարեց ընդմիջում։ Նշենք, որ ազգային ժողովի նախագահի տեղակալները ընտրվում են գաղտնի քվեարկությամբ, պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Ի դեպ, տեղեկացնենք նաև, որ Հայաստան և Պատիվ Ունեմ Դաշինքները այսօր հայտարարեցին, որ առաջիկայում պատրաստվում են դիմել սահմանադրական դատարան, վիճարկելու ազգային ժողովի նախագահի 3-րդ ընտրությունների սահմանադրականությունը։ Ընդդիմադիրների պնդմամբ ազգային ժողովի նախագահի պաշտոնում ընդդիմության թեկնածուներ Մխիթար Զաքարյանն ու Արթուր Սարգսյանը փաստացի գտնվելով կալանքի տակ հնարավորություն չեն ունեցել մասնակցելու այդ քվեարկությանը։ Ազատ Լուրեր։